Միտեղ բարլույս, միտեղ բարի գիշեր։ Նա աճել է Հոկտեմբերյանում, դրա համար էլ կարողանում է ծիծաղացնել բոլորին։ Մեր իրականության մեջ Դիմավորեք տաղանդավոր դերասան իմ լավ ընկեր Ռաֆայել Երանոսյան։ Շնորհակալություն, որ վերջապես ինձ էլ մարդատեղ դրեցիք ու հրավիրեցիք իմ տուն։ Արի տունը բալե։ Ռաֆ ջան, երբ ես ամուսնանալու։ Եթե դու կին ես, կրավատի գլխին շալվար չտեսնես։ Ես կողքդ էլ գիտեմ օրինակ։ Այսպես սեղմում ես, ուսս քաշում ես։ Պատկաներից պատկաներից ոսպես քաշում։ Դու ոտաբոբիկ թռչկոտում էիր այդ ջրերի մեջ, իսկ ես տես չլամ, չլամ քո հետևից գացա, որովհետև շատ շոկ էր։ Ռաֆա, լուրջ ես ասում։ Բռնակնված, պիտաներս գամ ես, անուշ, անուշ, Lasciate mi cantare, սևոտ բալիկ, Solo italiano։ Ոչխարը դու ես։ Սիրակամես։ Այնպես ուզում ինձ գա շուրթերդ, Անմարացին սեր։ Լավ, Ռաֆ ջան, կասես ինչի Հայկոնումը կոմ բաժանվեցի։ Իտա գելը գալի, իտա խոզուկների բունը քանդելի, իտա գալի հասնելի դղյակների ու դղյակները վերցնելի ու ասֆալտին պարկսնելի ու հաթաթ պատժելի։